գիտեք 300 գետմեկերորդ հոդվածը սահմանադրական դատարանում վիճարկվել էր եւ ես հենց եղեմ ներկայացուցիչը սահմանադրական դատարանում։ Կարծում եմ նման խրթին իրավական հարցերի վերաբերյալ ձեր վկայակոչած անձը չէ, որ պետք է հարց գնահատական կամ կարծիք հայտնի։ Խորհուրդ կտամ, օրինակ իրենք հետևեն դատախարության հայտարարություններին, որ նույնիսկ դատախարությունը ընդունել է իրավիճակը, որ մարտի 1-ը 300.1-րդ հոդվածի մասով գոյություն չունի, բայց ես նորից կասեմ, որ սահմանադրության օրն է։ Ես չեմ կարծում, որ սա է այն թեման, որի մասին պետք է խոսենք։ Սա չի այն թեման, որովհետև մենք նույն այսօր ես չեմ ուզում խոսենք նոյեմբերի 9-ի հայտարարակ փաստաթղթի մասին, մեր հազարավոր հերոսների մահվան, զոհվելու մարտիրոսն մասին, կամ օրինակ խոսենք նրա մասին, որ դիմադրության շարժման մասին խոսում են, քննադատում են օրվա իշխանությունները ձեր վկայակոչած եւ Չավուշօղլու։ Եվ այսօրվա այսօր դրա մասին չեմ խոսում։ Ուղերձը կարծում եմ, եթե հնարավորություն լինի, որ դուք եւս մեզ հետ ներկա լինեք, կլսեք, կտեսնեք, բայց ամենահիմնական բանը, որը կարող եմ ասել, այսօրվա մեր ակցիան եւ առհասարակ այս օրը խորը ցավով եմ արձանագրում, որ նույնիսկ չկարողանում իրար նորմալ շնորհավորել։ Ամենաբարդ հատվածը դա է։ Մեղլու Չավուշօղլուն դեպի անդրադարձել է Զանգեզուրի ջանցելու իրենց հետ թեզին եւ նշում, որ Հայաստանում ժողովը բաժանել է երկու մասի, նկատի ունենալով ընդդիմադիրներին, ասել, որ գրողում են վարչապետի առանձնատան վրա եւ խոչընդոտում են այդ գործընթացը, նաեւ նկատի ունենալով Զանգեզուրի ջանցի բացման հետ։ Ես կարծում եմ, ցանկացած դիմադրության շարժման ակցիայի գործողության հավաքի մասնակցած մեր հայրենակից իսկապես շատ լավ է զգացել իրեն, որ փաստորեն այդպիսի արդյունք է կարողացել արձանագրել այս օրերի ընթացքում, որ արդեն Թուրքիայի արտգործնախարարն է անհանգստացած այդ ամենինչով եւ ստացվում է ինչեր է կարողացել կանխել այս շարժումը։ Ես օրինակ ինքս միայն այդպիսի դրական զգացում եմ ունեցել, բայց իհարկե մյուս զգացումը ստապ ավելի նայելով իրավիճակին այն է, դե պատկերացրեք, ուրեմն նորվա իշխանությունները ինչով են զբաղված։ Հասկանում եք, որտեղ Չավուշօղլուին ով է այդ տվյալները հայտնում։ Հասկանում եք, ով է այդպիսի տենց երկխոսության մեջ են, ոչ ավելի սենց կենցաղային մակարդակով ասած, հետո ով գնացել, բողոքել են, բան տենց ասել են ստեղ եւ այլ ինչ վիճակ։ Սա այնքան ցավալի իրականություն, ասում եք, մենք խոսում ենք Հայաստանի մասին։ Մենք խոսում ենք մի կողմից Հայաստանի մասին, յուս կողմից Հայոց ցեղասպանության հեղինակ Թուրքիայի մասը։ Հասկանում եք, ասես մարդու իրականում սիրտը կարա պայթի։ Այդ ուրեմն ցեղասպանությունը ժխտող երկրի ներկայացուցիչները բարձրաստիճան պաշտոնյան բողոքում է Հայաստանի ընդդիմադիրներից, ասում է համարցակ քայլեր չեն թողում անի այս իշխանություն։ Համարցակ քայլերն են նկարագիրն էլա տալի։ Հասկանում եք, ինչ չեմ հասկանում։ Այս օրվա իշխանությունները լավ են զգում իրաց։ Ոնակ ամենահետաքրքիր հարցը, լավ են զգում ես քամից հետո։ Իրականում դրանից ավելի վիրավորական բան չկա, գա քեզ պաշտպանի։ Բայրաքարներ ուղարկած, սպասարկած եւ Արցախյան 44 օրյա պատերազմի ապսունքներով հպարտացող երկրի ներկայացուցիչները։ Լավ,